Սկսենք այս տարվա Բարքեմփը, սկսենք մի երկու խոսքով, թե ինչ է եղել նախորդ տարին եւ ինչ ենք սպասում այս տարի։ Ամեն տարի, տարես տարի գալով շատանում է քանակը մարդկանց, որոնք գալիս են Բարքեմփ եւ նույն ձեւի հույսով ենք։ Որակն է բարձրանում մարդկանց պրեզենտացիաների։ Երկու տարի առաջ առաջի անգամ արվեց այսպես կոչված workshop, որը որ իրականում այս ներկայացնում է սովորեցնել ինչ-որ բան մարդկանց։ Անցած տարի մենք մեկ սենյակ տրամադրեցինք workshop-ին եւ այս տարի լինելու է երկու սենյակ։ Այսինքն, կա երկու սենյակ, որտեղ բոլոր կամ ով որ ուզի կարող է ունենալ իր պրեզենտացիա, պատմի ինչ-որ բան, հիշացնում եմ, հետաքրքիր, սովորացնող, ինովացիոն, հա, ինչպես ասում եմ։ Բացի երկու սենյակից, որոնք 113-114 սենյակն են, կա նաև երկու սենյակ, որտեղ լինելու են մասնագիտական workshop-ներ, այսինքն դուք ձեր կոմպյուտերով, նոթբուքերով, փադերով կարող եք գնալ, ինչ որ բան սովորեք, ամեն workshop-ը լինել է մոտ 1 ժամ, հետաքրքիր workshop-ներ են, վերաբերում են security, animation, նորությունների պատրաստում եւ այլն։ Եվ Big Hall-ը, որը մեր մոտ միշտ անկան մենք տրամադրում ենք սպոնսորներին եւ հյուրերին արտասահմանից, այս տարի մենք նույնպես ունենք հյուրեր, ունենք հա շատ հետաքրքիր հյուրեր, որոնց կներկայացնեն, եւ կարճիկ ուղղակի հիշեցնեմ մեր ռուլերը, կանոնները։ Խնդրում ենք, քանի որ մարդկանց քանակը շատ է, անցած տարի դուք տեսաք ամեն սենյակում հազիվ տեղավորվում ենք եւ դա իհարկե շատ հաճելի է։ Ուղղակի խնդրում ենք, որ լինեք polite, ամեն ասած, քաղաքակիրթ, հանգիստ։ Եթե ձեր դուրը չի գալիս պրեզենտացիան, ուղղակի դուրս եք գալիս, աղմուկ չենք անում։ Ամեն պրեզենտացիան լինելու է 15-20 րոպե եւ 10 րոպե տրվում է հարց պատասխան անցնել ուրիշ սենյակ։ Խնդրում ենք շատ չմիացնեք տորենտներ, այսինքն ընդհանրապես չմիացնեք, ինչու, որովհետև մենք անում ենք live streaming, այսինքն ամեն ինչ, ինչ որ կատարվում է սենյակներում, ինտերնետում միանգամից online կարող են նաև մարդիկ նայել եւ լսել այլ երկրներում եւ ուրիշտեղ։ Եվ երեք սենյակում, հա, դրա պատճառով տրաֆիկը այսպես թե այնպես շատ մեծ է, խնդրում ենք շատ չզբաղացնել։ Ուրիշ ինչ։ Մենք շատ տորենտներ դեմ ենք, ուղղակի ինտերնետի հա լիմիտի դիտելու պատճառով։ Տորենտներին դեմ չենք, հատկապես գերմանական։ Հա, հարարվում է, հա։ Ինչ որ մեկը կա, որ Volkswagen Magnishi մեքենայի բանալներա գործերը։ Հա, կարող եք մոտենալ հետո, ապացուցել որ ձերն է, անձնագրով, չէ։ Հա, եղավ, լավ, այսքանով մեր կանոնների մասին, հուսով եմ այս տարի նույնպես կլինի այդքան հետաքրքիր։ Ես ինչպես միշտ բոլորին խնդրում եմ, որ ոչ ինքնագովազդային բաներ պատմեն, իհարկե մարդիկ գրում են, բայց էլի ամեն ինչ ձեր ձեռնա, եթե ինչ-որ բան ձեր դուրը չի գալիս կամ ուզում եք, որ հետաքրքիր չի թեման, պեջի նստել ու լսել, վերեկենում դուրս է գալիս, ավելի հետաքրքիր բան եք ունենում լսել, մարդիկ որպեսզի հասկանան, որ այն ինչ-որ իրանք անում են, պետք է իրոք հետաքրքիր լինի, ոչ թե ես ունեմ վեբսայթ եւ լավն է։ Ինչ ենք դա ասում, որտեղ մենք բոլորս ունենք վեբսայթ եւ ինքը լավն է, բայց բոլորս չենք կարողանում դրա մասին պատմում։ Եվ դա չի նպատակը Բարքեմփի։ Բարքեմփը ի սկզբանե ստեղծվել է, երբ որ ինչ-որ մարդ ունի գիտելիքներ, փորձ կամ հայտնագործություններ, որոնք ուզում է կիսվի մնացածի հետ, որ բոլորին լինի հետաքրքիր։ Դա է Բարքեմփը եւ շնորհակալություն ուշադրության համար։ Հիմա ասենք հաջորդ բանը։ Իմ համար ասած Բարքեմփը հավես տեղ է, որտեղ կարելի է լիքը հավես մասա տեսնել, այդ ճիշտ դեմքեր, ծանոթանալ լիքը նոր արար տեխնոլոգիաներին, ու բացի դրանից Բարքեմփը միակ տեղ է, որտեղ վերջապես կարելի է ցվիտ գրել։ Ես Բարքեմփից Բարքեմփ եմ ցվիտում։ Ուզում եմ մի քանի բան ասել, նշեմ, որ ովքեր որ դեռ չգիտեն Բարքեմփի պաշտոնական #Barkemp-ը 23-ը, ամենտեղ օգտագործեք։
գտնենք ու կարճ ներկայացնեմ մեր հյուրերին, Հարութ մի քիչ վերև բարձրացրա։ Այս տարի մենք ունենք շատ հետաքրքիր հյուրերի ցանկ, մեր հյուրերից մեկը Դևիդ Գարսիա Քինտասը, ինքը եկել է Google-ից, այս տարի մենք Google-ից հյուր ունենք։ Իստումա բոլորը տարբ կունենակ շպվել իրա հետ, ինքը նախկինում աշխատել է նաև ցեռնում։ Մեր մյուս հյուրը, մեր երկու, մենք ունենք երկու հյուր Ռիա Նովոստիի ինֆոգրաֆիկաների և վիզուալիզացիայի բաժնից, մեկը վիզուալիզացիայի Միխայել Դունյաև և Ֆիլիպ Կաց։ Իրանք ահագին ձեզ կպատմեն ինֆոգրաֆիկաներ պատրաստելու վիզուալիզացիաների մասին։ Մյուս մեր հյուրը Անահի Այալա Յակուտչի։ Ինք մեր շատ լավ մասնագետն է crowdsourcing-ի, crisis mapping-ի և այլն լիքը հարցեր կարող եք տալ։ Եվ մեր վերջին հյուրը Թոթ Ֆաբաքերը, շատ ինտերնետ գործարար, բազմաթիվ ստարտափերում մեծ հաջողությունների հասած։ Այսքանը։ Խոսքը փոխանցում Գեղամին Երևի։ Բարև ձեզ։ Լսում, հա՞։ Միշտ ոմա որ չի լսում ես որ խոսում, հա՞։ Մոտիկ պայմ, այլ հիմա արդեն լսում, հա՞։ Բարքեմփը միջոցառում է, որը որ առանց աջակիցների հնարավոր չի իրականացնել, և ես մի փոքր կխոսեմ մարդկանց մասին, ովքեր հնարավոր են դարձնում ես միջոցառումը։ Մեր, ինչպես և անցյալ տարի, այս տարի մեր գլխավոր հովանավորը Օրանջ Հայաստանն է, որին խնդրակի ծափահարել։ Բարքեմփին մշտապես աջակցել է Ինտերնյուս Հայաստանի և արդեն երկրորդ տարին է, որ Բարքեմփին աջակցում է այլընտրանքային ռեսուրսների մեդիայում ծրագիրը Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման գործակալության հովանավորությամբ և Ռիա Նովոստին երկրորդ տարին մասնակցում է մեր միջոցառմանը, Ռիա Նովոստի ռուսական ամենահայտնի և ամենաառաջադեմ գործակալությունը, նրանք միջոցառում են և են գալիս են և իրենց մտածում են գալ և հետաքրքիր թեմաներ են պատմում, այս տարի խոստանում են պատմել data visualization-ի և infographic-աների մասին, սոփանել հետաքրքիր է լինելու, մասնակցեք։ Խնդրում ծանոթացեք։ Մոտիկ եմ պահում։ Տեղական ընկերություններից SFL ընկերությունը մեզ աջակցել է և որի համար շատ շնորհակալ ենք SFL-ին։ Ամերիկյան համալսարան տեղը, որտեղ մենք միշտ հավաքվում, այդ ընկերներն են, այդ իմաստով շատ կարևոր է նրանց հիշատակելը։ Եվ ես ուզում եմ ծափահարենք, իհարկե մենք կիրակի երեկոյան էլ դա կանենք, ծափահարենք կամավորների թիմին, որը աշխատում է մեր բոլորիս համար։ Եթե ինձ ասնեին, թե ինչ է Բարքեմփը, ես կասեի, որ Բարքեմփը դա ոգեշնչվելու տեղ է։ Եթե ասնեին, թե ինչ է, ինչ անել, ոգեշնչեք և ոգեշնչվեք։ Ես մոռացա ասեմ, ինչ է իմ համար Բարքեմփը։ Իրականում Բարքեմփը հենց Camp Bar-ից է, առաջացա Camping հասկացողությունից, այսինքն ավելի ճիշտ կլինի, որ մյուս տարիներին փորձենք դա անել բնության գրկում, ես դրան կողմեմ, եթե դուք էլ եք կողմ, ուղղակի ժողովուրդ հասմա չէ, չեն գա այդքան դուրս, բան, կարծում եմ պետք է փորձել, կարծում եմ պետք է փորձել դրսում անել բալանսով երկրորդ։ Բացի դրանից նաև կարող եք sense message-ներ են լինելու, կարող եք վրան ինչ ուզում եք գրել և դուրսը միջանցքում նկարվել Բարքեմփի թեմաներով, տարբեր, հա, cloud, այս cloud sourcing-ի թեմաներն է, հա, մի խոսքով, օֆիցիալ համարենք բացված երևի թե Բարքեմփը, մեզ բոլորիս հաճելի և օգտակար ժամանակ։ Երկու խոսք մինչև սկսենք, հա, սքեջուլը գրած է դրսում, ունեք դեռ սլոտեր կան դատարկ, ով որ ցանկանում է կարող գրի, հա, կարող եք սայթի վրա ստուգեք նաև նույն սքեջուլը,
իշացնում եմ, որ առաջի այս նույն այս հարգում են գտնվում պրեզենտացիաների երկու սենյակները, 113-114, եւ վերևի հարգում նույն իրակոմը 213-214-ը դա workshop-ների սենյակներն են։ Այստեղ կա նաև կաֆետերիա, որտեղ արբրիջն է, դուք կարող եք այնտեղ ուտելու եւ խմելու ինչ-որ բաներ գնել։ Դուրսը կարող եք դուրս գալ ծխելու համար, սա ամերիկյան համասարանի տարածքը ծխել չի կարելի։ Եվ նորից որ պարզ լինի, մեզ դահլիճում մեծ պրեզենտացիաներ, այս հարկի դահլիճներում մասնակիցների պրեզենտացիաները, երկրորդ հարկի դահլիճներում workshop-երը։ Workshop-երը խորհուրդ են տալիս նաև կայքի վրա, մանրամասն Google Docs-ով շեյրված է եւ գրված է, ով ինչ է ներկայացնելու որ ժամին, եթե հետևեք եւ հասցնեք մասնակցել։ Միակ բան մտածեմ, ցավոք սրտի ինքը մենակ անգլերեն է հասանելի այս պայդրությամբ, հայերենում չկա workshop-երը։ Չէ, չէ, բան այդ, Google Docs-ը մենակ անգլերեն է։ Հուսով եմ դուք գիտեք անգլերեն։ Իսկ ժամանակացույցը կա բոլոր լեզուներում։ Դե լավ։ May the fourth be with you։ Սկսեցինք։ Ժողովուրդ, դե սկսում ենք։ Ստեղ կա պրեզենտացիա, երկու հատ սենյակում կա պրեզենտացիա եւ սկսումա workshop-երը։ Հա, սկսումա 11:30 այստեղ, բայց պրեզենտացիաները կան 11-ին, եթե կան դրած։ Որոշեք ուր եք ուզում գնալ։ Поехали։